այդ կոպեկ առ կոպեկ թալանվածը այո ասել եմ եւ ասում եմ պիտի վերադարձվի, ոչ մի տեղ չեմ փախչի։ Այս հայտարարությունը Նիկոլ Փաշինյանն արեց 3 տարի առաջ ու այդ մասին սկսեց հայտարարել գրեթե ամեն տեղ՝ կառավարության նիստերի ժամանակ, ազգային ժողովում հարցու պատասխանի ժամանակ, եւ շատերին սկսեց թվալ, որ այո, շուտով, շատ շուտով պետական բյուջե միլիարդներ են, որ լցվելու են։ Պետությունը ինչ որ տվել են, դա արդեն շատ շատ է։ Մեզ տալու բան չունեն։ Հանրությունը մինչև հիմա էլ սպասում է, թե երբ պետությունից թալանած միլիոններն ու միլիարդները մուտք կարմեն պետ բյուջե, սակայն ստացվել է այնպես, որ հարուցված վարույթներով մեղադրյալներից շատերը հանրապետությունում չեն։ Նրանցից շատերը վաղուց, շատ վաղուց արդեն իրենց ունեցած չունեցածը կապիտալը երկրից դուրս են հանել։ Պաշտոնատար անձանց հետ փող կապակցվածները դատաքննություններին մասնակցելիս ներկայացնում են իրենց ունեցած գույքի և եկամուտների ծագումնաբանությունը։ Դատախազության համար, սակայն, դրանք ընդունելի և հիմնավոր չեն։ Դատախազությունը առանձնապես ջանքել չի թափում իր ճշմարտացիությունը դատարանում ապացուցելու համար, որտեղ ենթադրաբար դատախազության մոտեցումը հետևյալն է. Մենք մաքսիմալով փորձենք դատարանում ինչքան կստացվի, կստացվի։ Գլխավոր դատախազության պաշտոնյան հայտնեց, երբեմն լինում են նաև քողարկված դեպքեր, երբ մարդիկ օրինական եկամուտի տպավորություն ստեղծելու նպատակով գույքը ձևակերպել են տալիս այլ անձի անունով։ Իրենց կատարած այդ գործարքների համար նրանք լուրջ խնդիրների առջև են կանգնում։ Հաղթանակ զբոսայգու բարձունքում և Կասկադի հարևանությամբ կառուցված այս առանձնատներից յուրաքանչյուրը 800 հազարից մինչև 1 միլիոն դոլար արժեն։ Դրանք հիմնականում պատկանում են նախկինում տարբեր պաշտոններ զբաղեցած անձանց, սակայն ձևակերպված են զոհքանչների, բարեկամների և տարբեր հարազատների անուններով։ Իրավապահ մարմիններն էլ ապօրինի գույքի բռնագանձման գործերի շրջանակում փորձում են պարզել դրանց իրական սեփականատերերին։ Պետք է նշեմ, որ այս գործիքակազմին շատ-շատ են դիմել, հա, մեր քաղաքացիները, օրենքը ինչ որ արմով թույլ է տվել վերջիններից նման գործարքների միջոցով ապօրինի եկամուտ քողարկելու, ու վերջիններս շատ հաճախ են օգտվել այդ գործիքակազմից, սակայն այս ովադրությամբ արդեն պետք է նշեմ, որ իրենք լուրջ խնդիրներ են ունենում իրենց կատարած գործարքների համար։ Գլխավոր դատախազության ապօրինի գույքի բռնագանձման գործերով վարչության պետն ասում է, որ Հայաստանում չկա ու չի եղել այնպիսի պաշտոնյա, որ կարողանա պետական աշխատավարձով 4-5 և ավելի միլիոն դոլարանոց անշարժ կամ շարժական գույք ձեռք բերել։ Երբ որ կունենան որոշակի կասկած, որ այս գույքը կարող է հանդիսանալ ապօրինի ցակում ունեցող գույք, ես ընդամենը կհորդորեմ ձեռնպա մնալ նման գույքերի գնում իրականացնելուց։ Կան դեպքեր, երբ հայտարագիր ներկայացրած պաշտոնյաները գույք են ձեռք բերել Հայաստանի սահմաններից դուրս արտասահմանում։ Նման տվյալները ստանալու դեպքում միջոցներ են ձեռնարկվում նաև արտասահմանում գտնվող գույքը հայտնաբերելու և հետագայում գույքի բռնագանձման պահանջ ներկայացնելու մասով, սակայն մինչև այսօր ոչ մի դատական ակտ չկա կայացված։ Չեմ կարող ասել, որ բոլոր փորձերը մեր, այսպես, բոլոր փորձերը այսպես ամբողջական հաջողված են եղել, բայց ամենայն դեպս ունենք հաջողված փորձեր, երբ որ գտել ենք նաև, որ Հայաստանի Հանրապետության տարածքից դուրս մեր պաշտոնյաներին պատկանում են մեծականակ գույքեր։ Վերջին 3 տարվա ընթացքում գլխավոր դատախազության ապօրինի գույքի բռնագանձման գործերով վարչությունը Երևանի ընդհանուր իրավասության դատարան և կոռուպցիոն դատարան է ներկայացրել 50 հայցադիմում, որոնցով բռնագանձման ենթակա է դարձել 390 անշարժ գույք, 100 շարժական և 100 իրավաբանական անձանց մասնակցության իրավունք, 110 միլիարդ դրամի չափով դրամական միջոցներ։ Գնահատված ընդհանուր հայցագինը կազմում է 165 միլիարդ դրամ։ Հաշտության ճանապարհով պետ բյուջեը վերադարձվել ընդամենը 132 միլիոն դրամի գումար։ 132 միլիոն դրամ կարող են համոզել, բացատրել ու հաստատ դրանից մի զրո, առնվազն մի զրո ավել կստանային պետական բյուջե մուտքերի տեսքով, եթե գնային օրինակ հաշտության ճանապարհով։ Շատ պաշտոնյաներ հրաժարվում են հաշտության համաձայնություն կնքել ապօրինի գույքը կամովին պետությանը վերադարձնելու համար։ Անձինք ինչու են հրաժարվում հաշտության համաձայնություն կնքելուց, որովհետև իրանց համար իրենց անունը թանկ է, հա, և նրանք կարծում են, որ հենց կնքեցին հաշտության համաձայնություն, իրենց ճակատին գրվելու է, չգիտեմ, կոռուպցիոներ և այլն և այլն, իսկ նրանք բնականաբար ձեռնպա են մնում և փորձում են պայքարել ամեն գնով։ Իրավապաշտպանի դիտարկմամբ կա վտանգ, որ հաշտության ճանապարհով գնալու դեպքում ապօրինի ծագման գույքը կարող է գնահատվել շատ ցածր։ Ու ես համոզված եմ, որ կլինեին մարդիկ, որոնք կգնային այդ ճանապարհով, այ մնացածի վերաբերյալ կարելի էր այլևս, այն որ ասում է, այ որտեղ գտնեմ գույքը, որը քոննա, բայց չես
հայտարարագրել, այդտեղ ինձանից չնեղանաս։ Այդ տարբերակով գուցե համոզված եմ, մի զրո ավել գումարք ունենայինք այսօրվա դրության։ Ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման հետ կապված որոշ գործեր դատարաններում հասել են վճիռկայացնելու փուլին, սակայն դրանք ենթադրաբար դեռ այլ ատյաններում կբողոքարկվեն։ Անկամ եթե վերջնական դատականակ լինի վճռաբեկ դատարանի մասշտաբով, ես այնուամենայնիվ կսպասեմ նաև եվրոպական դատարանի որոշումներին, որտեղ համոզված չեմ, որ մենք չենք ունենա իրավունքի խախտումների հետ կապված կամ տարբեր թերացումների հետ կապված, գործընթացների հետ կապված, չենք ունենա մի իրավիճակ, որտեղ որ մարդիկ կդիմեն եվրոպական դատարան եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին այս մեթոդաբանությամբ, այս տրամաբանությամբ, որ գործերը ընթանում են, հետո ստիպած չի լինելու վճարել նաեւ խախտված իրավունքների համար։ Դատախազությունը հայտարարեց, որ եղել են նաեւ պաշտոնյաներ, որոնք միլիոնավոր դոլարների հասնող բնակարաններ են ձեռքբերել արտասահմանում, նշվեցին նաեւ անուններ։ Ըստ փաստաբանի, սակայն, գլխավոր դատախազության ապօրինի գույքի բռնագանձման գործերով վարչությունը խուսափում է արտասահման հարցումներ ուղարկելուց։ Արտասահմանում գործող պետական մարմիններին հարցում կատարելը բավականին բարդ է, միջազգային համագործակցության մեխանիզմները լավ չեն աշխատում։ Ներկայացվում է իրավասու մարմնին տեղեկատվություն, ինֆորմացիա, որ այսինչ անձը, այսինչ երկրի, այսինչ կազմակերպությունում նա աշխատել է եւ ստացել է աշխատավարձ, հա։ Հիմա խնդրում ենք դատախազությունից օրինակ կատարել համապատասխան հարցում։ Դատախազությունը հորդորում է հարցումը կատարել ինքնուրույն։ Այսինքն դատախազությունը, ես չգիտեմ ինչն է պատճառը, խնդրանքի հիմքում ընկած այն իրողությունը, որ քաղաքացու համար արտասահման պետական մարմիններին կամ թեկուզ կազմակերպություններին հարցում կատարելը բավականին բարդ է։ Ըստ փաստաբանի, եթե ամեն ինչ ընթանա օրենքի տառին եւ եվրոպական դատանի կողմից սահմանված չափանիշներին համապատասխան, ապա վարույթներից գրեթե բոլորը շատ լուրջ խնդիրներ կունենան բավարարման տեսանկյունից եւ կմերժվեն։ Դատախազության բոլոր վարույթները, համենայն դեպս նրանք, որոնք որ ես եմ տեսել, բոլորը խնդրահարույց են, շատ խնդրահարույց են, շատ խնդիրներ կան։ Հիմա եթե դատախազությունը ներողություն, եթե դատարանը նախընտրելու է այդ խնդիրների վրա ուղակի աչք փակել ու ուղակի վճիռ դակել, դա մի հարց է։ 2018-ից հետո չկա կոռուպցիա, չկա ապօրինի ցակումով ձեռբերված գույք, իրավապաշտպանները վստահ են, իհարկե կա։ Դա այն, որ հիմա էլ կա կոռուպցիա, համոզված եմ դրանում, որովհետև բայց դրա մասին իրավական ակտեր, այսպես գործընթացներ կարող ենք տեսնել ցավոք սրտի միայն այս իշխանությունը հեռանալուց հետո։ Ամենայն հավանականությամբ դեռ շանսեր կան, որ եկող հաջորդ իշխանությունները ինչ որ գործընթացներ կսկսեն ներկայիս փուլի 18 թվականից հետո իշխանավորների տարբեր պաշտոնյաների գործնեության հետ կապված կոռուպցիոն ռիսկեր քննելու։ Դատախազության պաշտոնյայից հետաքրքրվեցինք, կարող է նշել պաշտոնյաների անուն, որոնք պաշտոնի են անցել 2018-ից հետո եւ անցնում են ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման հայցերով։ Դատախազության պաշտոնյան սկզբից անուն չմտաբերեց, հետո հիշեց միայն քաղաքաշինության կոմիտեի նախկին ղեկավարին։ Օրինակ Վահագն Վերմիշյան, բնականաբար 18 թվականից հետո վերջինս պաշտոն զբաղեցրեց։ Նաեւ ապօրինի գույքի բռնագանձման մասով արդեն իսկ հայցադիումը ուղարկել ենք դատարան։ Հիմա երբ ապօրինի գույքի ցակման վերաբերյալ գույքերի ուսումնասիրության համար վաղեմության ժամկետը 2-ից դարձել է 3 տարի, փաստաբանները մտավախություն ունեն, որ այդ գործերի քննությունը արհեստականորեն կձգձգվի։ Տենց քնեցնում են, որտեվ տենց հնարավոր է նաև գործը կարճել, հնարավոր է նաև դրա դիմաց ինչ որ նվիրատվություն ստանալ, շնորհակալություն տարբեր ձևերով ստանալ։ Ինչ է արվում, որ մենք այդ վաղեմության ժամկետի խնդիրը, քննությունը սկսելու պահից մինչև ավարտը, այդ ժամկետում կարողանանք տեղավորել։ Այ ինչ է արվում։ Հակակոռուպցիոն հատուկ դատարան կա, որը հատուկ ստեղծվել է այս տիպի գործերը լսելու համար։ Հասկանալի է, եթե ժամանակին պաշտոնյայի ձեռքից չեն բռնել կաշառք վերցնելիս, ապա հիմա շատ ավելի դժվար կլինի ապացուցել, որ նա կոռուպցիայի մեջ թաթախված է եղել եւ ապօրինի գույք ունեցվածք է կուտակել։ Իրավապահ մարմինները կքննեն գործերը, դրանցից շատերն այո կմնան պահարանների դարակներում այնքան ժամանակ, մինչև հիմնավոր փաստարկներ լինեն կոռուպցիոներների ապօրինի ցակում ունեցող գույքի բռնագանձման համար։ Եվս մի քանի տարի եւ այդ գործերի մասով ուսումնասիրությունը կանցնի վաղեմության ժամկետի համար սահմանված 3 տարի։ Ու ապօրինի գույք ձեռքբերածները ազատորեն կարող են արդեն տիրապետել իրենց գույքին եւ ունեցվածքին, նույնիսկ աճուրդի հանել դրանք պետությանը չվճարելով եւ ոչ մի լումա։ Նաիրի Մուրադյան, Զոհրաբ Քարամյան, Սուրանկյուն։